Ստերտիսկոսները հայտարարելու համար բեմ եմ հրավիրում Այբեն հերուստանգերության, ֆրանսիական հերուստանգերության ներկայացուցիչ Հայաստանում եւ մեր միսիեր միստր Արմավիրի Արարատի մարզի ղեկավար Գևոր Կասատրյանին ձեր ծափողությունները Ես իմ շնորհակալություն եմ հայտնում Թերեզա Գալեստյանին եւ մեր մյուս բարիսուց Լիլիթ Քոչարյանին։ Ճիշտ է, այսօր միայն Թերեզայի երեխաներն ենք, բայց իրոք պատկերացեք մեկ ամսվա ընթացքում, 25 օրվա ընթացքում միայն միս եւ միստրին կարող է հաջողվել նմանատիպ հաջողություններ ունենալ, ինչպես նաեւ Բուլղարիան։ Պատկերացեք նոր ստեղծված կոլեկտիվ ու առաջին գլխավոր մրցանակ 16 այդ պետությունների մեջ։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, միս և միստր միջազգային կազմ կոմիտեն սահմանել է հատուկ մրցանակ, կազմ կոմիտեի համակրանք, և այդ համակրանքը շահել է 17 համարի տղան, կազմ կոմիտեի համակրանք, 17 համարի տղան։ Շպիտի թագուի մրցանակ շատ յուրահատուկ մրցանակ է եւ նախատեսվում է անցկացնել Շպիտի թագուի առանձին մրցույթ փառատոն, սակայն այսօր մենք սահմանել ենք Շպիտի թագուի եւ ես հպարտությամբ կկարդամ այն աղջնակի անունը, որը մեր հետ եղել է Բուլղարիայի Բուրգաս քաղաքում եւ այնտեղ ստացել առաջին գլխավոր մրցանակը արդեն միջազգային փառատոնի կողմից։ Դա 9 համարի աղջիկն է, որի շնորհն է Ժպիտի թագուհի։ Կտրում եմ ուշադիր այդայի Ժպիտին տեսեք, ինչպիսի Ժպիտունի շատ յուրահատուկ։ Ասվեց այսօրվա առաջին գլխավոր մրցանակը հանձնում է հեղինակավոր ժյուրին, իսկ մենք ունենք նաև վիցեմիս և վիցեմիստր տիտղոսներին համարժեք միս ազնավոր 24 մրցանակը, միս Երևան 2004 գեղեցկության, նրբագեղության և ներդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում, միս ազնավոր 24 վիցեմիս մրցանակին է արժանանում,
28 համարի աղջիկը, համար 28, միս ազնավոր 24, վիցե միս Երևան, միս ազնավոր 24, վիցե միս Երևան 2004, Ալինա Մանուկյան. Միս Երևան 2004, գեղեցկության նրբագեղության ներդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում, միս 21-րդ դար, վիցե միս Երևան մրցանակին արժանանում, 37 համարի աղջիկը, միս 21-րդ դար, միս 21-րդ դար, վիցե միս Երևան համար 37, Էլինա Ղարիբյան. Միստր Երևան 2004, գեղեցկության, նրբագեղության և ներդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում, 5-ից 7 տարեկանի խմբում, վիցե միստր մրցանակին արժանացել, 11 համարի տղան։ Վիցե միստր Երևան 2004, Սարգիս Բունյացյան։ Ծափահարում, միգուցե զարմացել եք, գագով։ Սիրի բարեկամներ, ասեմ, որ այսօր այս երեխաների, այս հրաշք, այս չքնախ երեխաների մեջ կան երեխաներ, որոնք հանրապետական միս և միստր Հայաստան 2004-ում կստանան մինիմում վիցե միս կամ վիցե միստր մրցանակները, այդ պատճառով խնդրում եմ ամեն մի ծնող մտածի, որ իր երեխան հնարավոր է արժանանան, եթե այսօր չարժանացավ, անպայման մենք Կասկոմիտեի կողմից ոչ թե դիտավորել են, ինչ որտեղ միտումնավոր թողել ենք հանրապետական փուլին, այնպես որ սիրելի ծնողներ, խնդրում եմ ողբերգություն չափրեք, այժմ կհայտարարվի միստր Երևան 2004 մրցույթ փառատոնի 5-7 տարիքային խմբում վիցե միստր մրցանակին արժանացած տղայի անունը, համար 2-րդ, վիցե միստր, համար 2-րդ, վիցե միստր Երևան 2004, Գևոր Մկրտչյան։ Միստր Երևան 2004, գեղեցկության մրցույթ փառատոնում, 5-7 տարիքային խմբում, վիցե միստր Երևան մրցանակին է արժանանում, 12 համարի տղան, վիցե միստր Երևան, համար 12, վիցե միստր Երևան 2004, Հայկ Պամբուխչյան։ Միս Երևան 2004, գեղեցկության, նրբագեղության և ներդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում, 5-7 տարեկանի խմբում, վիցե միս մրցանակին է արժանացել,
Երկու համարի աղջիկը։ Վիցեմիս Երևան 2004 Անդրիանա Մոց Կարապետյան։ Խնդրում ենք, ոչ մի ծաղիկներ, ծաղկեփ ուժեր, նվերներ, միջև բարագույրը չիշնի, մենք խստի վարկելում ենք, շատ ենք, խնդրում սիրելի բարեկամներ, որպեսզի հոգեբանական ճնշում չլինի։ Այսինքն ոնց բերեցիք ծաղիկները, նեցել Մեզ Երևան 2004 գերեզգության նրբագեղության և ներդաշնակության եզրափակիչ ծույց փառատոնում 5-ից 7 տարիքային խմբում վիցե միս մրցանակին արժանացել 10 համարի աղջիկը։ Վիցե միս Երևան 2004 Սուսաննա Գևորգյան։ Երեխաներին, ձեր ծաղիկներով, ուշանվերներով մի փոքրել համբերություն, մրցանակաբաշխությունը շարունակվում է, խնդրեմ, Պարոն Ասացյան։ Եվ այս տարիքային խմբի մեր վերջին վիցե միս մրցանակակիրը, Միս Երևան 2004 գերեզգության նրբագեղության և ներդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում 5-ից 7 տարիքային խմբում վիցե միս մրցանակին արժանացել 6 համարի աղջիկը։ Վիցեմիս Երևան 2004 Անահիտ Նահապետյան։ Միստր Երևան 2004 գեղեցկության մրցույթ փառատոնում 7-ից 9 տարիքային խմբում վիցե միստր մրցանակին արժանանում 20 համարի տղան, համար 20։ Վիցե միստր Երևան 2004 Արամ Գալստյան։ Արժանացել 19 համարի տղան։ Վիցեմիստր Երևան 2004 Վիկտոր Մեկրչյան։ Նույն տարիքային խմբում վիցե միստր մրցանակին է արժանացել նաև 46 համարի տղան։ Վիցե միստր Երևան 2004 46 Գեգամ Դոխոլյան։
7-ից 9 տարեկան խմբում վիցեմիստրը հրճակվել նաև 41 համարի տղան։ 41 համարի տղա, վիցեմիստր Երևան։ Վիցեմիստր Երևան 2004, Մհեր Գասպարյան։ Մի մրցանակին է արժանացել 46 համարի աղջիկը։ Վիցեմիս Երևան 2004 Քրիստինե Ստեփանյան։ Միստր Երևան 2004 գեղեցկության մրցույթ փառատոնում 7-ից 9 տարիքային խմբում առաջին վիցե միստր մրցանակին է արժանանում առաջին վիցե միստր Երևան համար 30 տղա առաջին վիցե միստր Երևան առաջին վիցե միստր Երևան 2004 Արամ Մնացականյան Միս Երևան 2004 գեղեցկության նրբագեղության ընդաշնակության եզրափակիչ մրցույթ փառատոնում 7-ից 9 տարեկան խմբում վիցե միս մրցանակին արժանացել 29 համարի աղջիկը։ Վիցեմիս Երևան 7-ից 9 տարեկան խմբում թիվ 26 աղջիկ։ Վիցեմիս Երևան 2004 Սոնա Գրիգորյան։ Ամենավերջին բացված են ինձ,